Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ, եթերում ֆինանսական շաբաթն է։ Ես Բորիս Վերդյանն եմ եւ կլուսաբանեմ ձեզ անցած շաբաթվա ֆինանսական շուկաների անցուդարձը։ ԱՄՆ դաշնային պաուստային համակարգի նիստի մասին։ Անցած շաբաթը անակնկալներով լի չէր։ Կենտրոնական իրադարձությունը ԴՊ-ի նիստն էր, որին քննարկվել էր ընթացիկ դրամավորական քաղաքականությունը։ Այս ամբողջ տարին ֆինանսական շուկաները սպասում են հիմնական տոկոսադրույքի բարձրացմանը, սակայն սեպտեմբերին տոկոսադրույքի բարձրացման հավանականությունը փորձագետների կարծիքով շատ ցածր էր։ ԱՄՆ-ի վերջին մակրոտնտեսական ցուցանիշները չեն վստահեցնում, որ երկրի տնտեսությունը կայունացել է։ Չնայած գործազրկության ցածր մակարդակի, բարձր տեխնոլոգիաների ոլորտում նոր ստեղծված աշխատատեղերը բավականաչափ չեն։ Գործարար ակտիվությունը արտադրողական և ծառայությունների հատվածում օգոստոսին ասպասելորեն նվազել էր։ Տնտեսության աճի տեմպերը կազմել են 1.1%, ինչը զարգացած տնտեսության համար բավարար չէ։ Անցած շաբաթ մենք նորություններ ստացանք ԱՄՆ-ի անշարժ գույքի հատվածից։ Այստեղ նկատվել էր որոշակի դանդաղեցում։ Շինարարության թույլատվությունների քանակը օգոստոսին նվազել էր 0.4%, չնայած նրան, որ փորձագետները կանխատեսում էին 2.5% կազմող աճ։ Իսկ երկրորդական շուկայի բնակարանների վաճառքը նվազել էր 0.9%։ Տնտեսական այդպիսի իրավիճակում տարօրինակ էր սպասել, որ ԴՊ-ն կդիմի տնտեսական պայմանների խստացման։ Նաև պետք չէ մոռանալ, որ 1.5 ամսից ԱՄՆ-ում տեղի կունենան նախագահական ընտրությունները և դրամավարկային քաղաքականության փոփոխումը կարող է ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Մինչև նիստի սկիզբը ԱՄՆ-ի նախագահի թեկնածուներից մեկը, Դոնալդ Թրամփը, CNBC-ին տրված ելույթում քննադատել էր տոկոսադրույքի բարձրացման վերաբերյալ ԴՊ-ի նախագծերը, քանի որ դա կարող է բերել դոլարի անցանկալի ամրապնդմանը։ Թրամփը նաև հաղթանակի դեպքում խոսքեր տվել հեռացնել Ջանետ Յելենին ԴՊ-ի ղեկավարի պաշտոնից։ Հարցազրույցից անմիջապես հետո տոկոսադրույքի բարձրացման հավանականությունը վերջին նիստին նվազել էր մինչև 15%։ Նիստի արդյունքները ոչ մեկին չզարմացրեցին։ Դրամավարկային քաղաքականությունը մնաց անփոփոխ, սակայն փոխվել էր ձայների հարաբերակցությունը։ Եթե նախորդ նիստերին տոկոսադրույքի բարձրացմանը քվեարկել էր միայն Կանզաս Սիթի ԴՊԲ-ի նախագահ Էսթեր Ջորջը, ապա այս անգամ նրան միացան ևս երկու գործընկերներ։ Ջանետ Յելենի ելույթը նիստի արդյունքների հրապարակումից հետո բավականին չզոքեր։ Յելենը կրկնեց, որ տոկոսադրույքի բարձրացման դերթապատճառները շատացել են, սակայն խելամիտ կլինի ևս մի քիչ սպասել։ Եվ չնայած նրան, որ ֆինանսական շուկաներում փուչիկների վտանգ կա, տոկոսադրույքի չափազանց կտրուկ բարձրացումը կարող է ԱՄՆ-ի տնտեսությունում ռեցեսիա առաջացնել։ Ամերիկյան կառավարչի այդպիսի դիրքորոշումը համոզեց ներդրողներին, որ մոտակա 2 ամիսներում դրամավարկային քաղաքականությունը չի խստացվելու, այդ պատճառով էլ բարձր ռիսկայնությամբ գործիքները սկսեցին աճել։ Եվրոդոլարի գինը աճեց մինչև 1.1255, ոսկին թանկացավ մինչև $1,340 մեկ դրական ունցիայի դիմաց, իսկ ամերիկյան ֆոնդային ինդեքսները նորից սկսեցին աճել։ Նասդակն էլ թարմացրեց պատմական առավելագույն 4,891.50 արժեքը։ Ճապոնական իենի մասին։ Փոքրինչ այլ կերպ իրեն պահեց ճապոնական իենը։ Չորեքշաբթի առավոտյան կայացավ Ճապոնիայի բանկի հերթական նիստը, որի ընթացքում, ի տարբերություն սպասվածի, լրացուցիչ քանակական դյուրացման որոշում չէր ընդունվել։ Այդ նորության ֆոնին ճապոնական իենը կտրուկ ամրապնդվեց, արժութային զույգի գինը նորից մոտեցավ 100 իեն կարևոր հոգեբանական մակարդակին։ ԴՊ-ի նիստի արդյունքներից հետո իենը կարողացավ փոքրինչ արժեզրկվել, սակայն գինը դեռ բավականին բարձր էր, մոտ 101 իեն 1 դոլարի համար։ Այս շաբաթ ուշադրության կենտրոնում։ Այս շաբաթ դոլարը կշարունակի արժեզրկվել, քանի որ տնտեսական պայմանների խստացման վտանգը մոտակա 2 ամիսներին էլ չի անհանգստացնի ներդրողներին։ Եվրագոտու և ԱՄՆ-ի մակրոտնտեսական ցուցանիշները միայն խրախուսում են շուկայի մասնակիցների պահանջարկը ռիսկի հանդեպ։ Այս շաբաթ լույս կտեսնեն IFO ինստիտուտի գործարար կլիմա ինդեքսը և գործազրկության մակարդակը Գերմանիայի համար։ Նաև կհրապարակվեն Գերմանիայի և ամբողջ Եվրագոտու սպառողական գների ինդեքսի նախնական տվյալները։ Բոլոր այդ ցուցանիշների համար փոքրինչ աճ է կանխատեսվում, ինչը կվկայի այն բանի մասին, որ տարածաշրջանի տնտեսական իրավիճակը գոնե չի վատթարանում։ Միևնույն ժամանակ ամերիկյան վիճակագրությունը թույլ է սպասվում։
Նոր բնակարանների վաճառքները մնում են կայուն բարձր, իսկ երկարատև օգտագործման ապրանքների պատվերները կանխատեսվում են զգալի նվազմամբ։ Այնուամենայնիվ, ԱՄՆ-ի ՀՆԱ-ի երկրորդ եռամսյակի վերջնական գնահատականը կարող է պահպանել դոլարի գինը, քանի որ համաձայն փորձագետների կանխատեսումների սպասում է ցուցանիշի վերանայվում 0.2% աճով։ Այսպիսով կարելի է ենթադրել, որ միացյալ եվրոպական արժույթի գինը այս շաբաթ կարող է գերազանցել 1.13 դիմադրության մակարդակը և ընթանալ դեպի 1.1340-ը։ Իսկ ոսկու համար այդպիսի դիմադրություն կլինի 1 ունցիայի համար $1,345 արժեքը։ Եթե ոսկու գինը կարողանա գերազանցել այդ մակարդակը, ապա մյուս նպատակներից կլինի $1,375 արժեքը։ Այս ժամի համար այսքանը, ես Բորիս Վերդյանն եմ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։